Պարոն Թաթոյան, բարև ձեզ։ Դուք ևս եկել եք աջակցելու արցախցիներին։ Ինչ հույսեր, ինչ ակնկալություններով եք։ Մենք պետք է ցույց տանք Կլինեն այն բոլոր խնդիրներին, որոնց մասին այսօր բարձրացել Գիտեք, մենք պետք է ցույց տանք, որ եւ այս գագաթնաժողովը շատ լավ է, որ անցնում է Երևանում, եվրոպական քաղաքական համայնքը հավաքվել է, հարցեր են քննարկվելու, բայց սա չի նշանակում, որ մենք չպետք է ցույց տանք այն խնդիրները, որ կան, եւ մենք պետք է ցույց տանք, թե մենք ինչ ենք ակնկալում մեր Հայաստանը որպես պետություն, ինչ պետք է ակնկալի այս գագաթնաժողովից։ Եւ ես, օրինակ, երեկ հստակ ցույց էի տվել, որ եթե մենք կոնկրետ արդյունքներ չունենանք այս գագաթնաժողովից, ապա դա ընդամենը կդառնա որպես գեղեցիկ, թանկ, բայց մեզ համար անիմաստ անցկացված միջոցառում։ Դրա համար հիմա մենք արդեն գնանք եւ այն խնդիրները, որ իրականում կան ու իրականում այս իշխանությունը հիմա իբր ցուցադրում է, որ կապ ունի ժողովրդավարության ու մարդու իրավունքների հետ, իրականում ոչ մի առնչություն չունի թե մարդու իրավունքների, թե ժողովրդավարության հետ, սկսած նրանից, որ կա կամայական կառավարում, երբ մարդուն աշխատանքից ուղղակի ազատում են, որովհետև կառավարության ղեկավարը ասում է՝ ես այդպես եմ ուզում, վերջացած նրանով, որ ամեն ինչ անում են, որ մարդիկ մոռացվեն ուղղակի իրանց հարցերով, ոչ թե որ խնդիրները լուծեն մարդկանց, այլ որ մարդիկ մոռացվեն, որովհետև այդ մարդիկ բարձրացնում են նրանց համար անհարմար հարցեր։ Ու նկատի ունեմ, օրինակ, հենց մեր արցախցիներին, արցախցիների հարցերը, սոցիալական հարցերը, վերադարձի հարցերը, նրանք նույն սկզբունքով է վերաբերմունքը։ Մենք Փաշինյանը ասում է՝ մենք սադրում ենք, որպեսզի ադրբեջանցիներն են իրենց այսպես կոչված փախստականների վերադարձի Վերադարձի հարցը ոչ Փաշինյանն է իր տնից բերել, ոչ էլ Փաշինյանը կարող է այստեղ որևէ բան անել, որովհետև դա միջազգայինորեն ամրագրված իրավունք է։ Դա միջազգայինորեն երաշխավորված է հենց Հայաստանի ու արցախցիների պարագայում։ Եվ դա միջազգային ամրագրում է ստացել հենց այս կառավարության դիմումի հիման վրա։ Շատ ծիծաղելի է ու շատ անլուրջ է աշխարհին պետությունը ներկայանում, երբ մի քայլ է անում, ինքը դիմում է, որպեսզի վերադարձի հարցը քննարկվի, հետո անմիջապես հրաժարվում է, որովհետև ներքաղաքական առումով իրեն հարմար չի դա։ Վերադարձի իրավունքը ամրագրված է Արդարադատության միջազգային դատարանի ակտով 2023 թվականի նոյեմբերի 17-ի։ 2023 թվականի հոկտեմբերին ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդն է դա ամրագրել։ 40-ից ավելի պետություններ, այդ թվում ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի 3 մշտական անդամ, կոչ են արել, որ ապահովի անվտանգության իրավունք, վերադարձի իրավունքը։ Վերադարձի իրավունքը որևէ մեկը չի կարող, հենց այնպես չի առաջ եկել։ Մենք գործ ունենք կոնկրետ մարդկային ճակատագրերի հետ։ Արցախցի մեր հայրենակիցները 100 հազարից ավելի մարդ, սա ուղղակի հենց այնպես վիճակագրություն չէ։ Սրանք կոնկրետ մարդկային ճակատագրեր են, կոնկրետ հարցեր են, խնդիրներ են, որ պետք է լուծումներ ստանան։ Պարոն Թաթոյան, օրինակ, Բաքվում պահվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների եւ մյուս գերիների հարցում եվրոպացի առաջնորդները ինչ կարող են անել, ինչ մեխանիզմներ ունեն, որոնք կարող են գործադրել նրանց Պետք է ճնշում լինի միանշանակ ադրբեջանական իշխանության վրա։ Անպայման պետք է ճնշում լինի, պետք է ոչ միայն մեր գերիների եւ պատանդների հետ կապված, որոնք ապօրինի պահվում են Բաքվի բանտերում, ոչ միայն պետք է ճնշում լինի ուղիղ, որ նրանք ազատ արձակվեն, այլ պետք է ճնշում լինի, որպեսզի վերադարձի իրավունքը նաեւ առաջ բերվի եւ դառնա միջազգային օրակարգ, պետք է ճնշում լինի, որպեսզի Արցախի մշակութային ժառանգության պահպանության հարցը լուծվի, պետք է նաեւ, շատ կարեւոր է նաեւ, գիտեք, այս ամենը կարեւոր են նաեւ հենց մարդու իրավունքների ու ժողովրդավարության տեսանկյունից։ Մարդու իրավունքների ու ժողովրդավարությունը չեն հանդուրժում, որ մոռանաս հարցերը, որ անտեսես եւ այլն։ Դրա համար այս մենք այս հարցերը նույնպես կարեւոր ենք համարում բարձրացնել։ Իսկ եվրոպացի առաջնորդների վրա ով պետք է ճնշում գործադրի, եթե օրինակ Հայաստանի իշխանությունների կողմից պետական մակարդակով Պետք է գա օրակարգ, դրա համար Հայաստանը պետք է ունենա այնպիսի իշխանություն, որ այս հարցերը բերի միջազգային օրակարգ, օրինակ, պարզ հարց, բանակցությունները, քննարկումները առհասարակ կարող են տեղի ունենալ, եթե նման հարցեր կան օրակարգում, որովհետև սրանք Հայաստանի ազգային շահերից, մեր պետականության շահերից բխող կոնկրետ հարցեր են, եւ եթե դու դրանք չես բերում բանակցային օրակարգ, եթե այս հարցերը միջազգային օրակարգի մաս չեն դառնում, ապա դրանք աստիճանաբար մոռացվում են, եւ սա ձեռնտու է միայն Ադրբեջանին։ Պարոն Թաթոյան, Եվրամիության կառույցները, ղեկավարները բոլորը նա վերադառնան եւ ցանկանում է, որ նա վերադառնա։ Գիտեք, այսա Շատ լավ հարց եք տալիս։ Հենց տեսեք, մեր ընտրությունները ինչի են վերածում։ Ես ասել եմ դրա մասին։ Ադրբեջանը ունի իր մարդը, որը իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանն է, այստեղ մենք ունենք կոնսենսուս միանշանակ։ Եվրոպան ունի իր, տեսեք, նախընտրությունները, տարբեր հայտարարություններ են անում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանը նույնպես հայտարարում է, որ ունի իր նախընտրած ուժերը։ Հիմա հարցը հետևյալն է, ինչ ենք մենք ուզում։ Մենք, որ այսքան հազարավոր տարիների պատմություն ունեցող ժողովուրդ ենք, կարող է թույլ տանք, որ ուրիշները մեր տեղը որոշեն, այ դրա համար էլ, որ ուրիշները կռիվ են անում, հիմա ստացվում է, մրցում են իրար հետ, թե ով է, ում մարդը պետք է անցնի Հայաստանում իշխանության։ Մեզ պետք է որ լինի Հայաստանի մարդը, Հայաստանի թեկնածուն, Հայաստանի շահերը ապահովող իշխանություն, որ ղեկավարվում է բացառապես Հայաստանի շահերով։ Սա է հարցը, որ մենք չպետք է դարձնեն մեզ ժողովուրդ, որ նայում է, թե արտաքին ուժերից ով ում է աջակցում, նրան էլ ընտրեն։ Մեզ պետք է մենք ինքներս որոշենք։ Դրա համար է սա ամեն անգամ այսպես ներարկում են նաև մեր ժողովրդի մեջ, որ ամեն ինչ որոշված է, որ մեկը անիմաստ է, որ այս արտաքին ուժը սրան է աջակցում, այն արտաքին ուժը նրան է, բերեք Ռուսաստանը սրան է աջակցում, այս մեկն է հաղթելու։ Չգիտեմ, Ադրբեջանը սրան է, Նիկոլ Փաշինյանին է աջակցում, Նիկոլ Փաշինյանն է հաղթելու։ Այդպես չէ, որոշողը մենք ենք, մեր ժողովուրդը։ Այս է, որ այս արտաքին ուժերի, այս Նիկոլ Փաշինյանի ստեղծած այս վանդակից պետք է մենք դուրս գանք եւ մեր ժողովուրդը ինքը որոշի, ինքը տա այս հարցի պատասխանը։